Ամենամեծագույն սոցիալական երկինքն է, բոլոր ոլորտների զարգացումը մենակ հիմնված է
սոցիալական շուրջ ապահովության համար։ Կրթությունը նաև էս ավելի շատ ոչ թե կրթության մասին է, իր ֆինանսական բաները, այլ սոցիալական ֆունկցիաներ լուծելու։ Առողջապահությունը նաև էս ոչ թե առողջապահության մասին է, այլ հիվանդանոցային համակարգերի սոցիալական հարցերը լուծելու համար։ Մենք տնտեսության մոդել պետք է փոխենք։ Այս մոդելի շարունակական միջով ինչքան process-ը քիչտեղ դզում, քիչտեղ դզում, քիչտեղ հրաանում են 11 դեպքում, այս ամենը ոնց որ թե չի աշխատել։ Մինչև սա չանենք, մենք այդ փոփոխությունները մի քիչ չենք զգալու, չենք գնահատելու։ Կամ եթե քաղերը նույնիսկ ճիշտ են անում, որ դա բացատրեք, ամենը մեզ թե փոսացեք, բացատրեք, ես չեմ տեսնում որևէ մի բարեփոխման իրականում բացատրեք։ Կարո՞ւմ եք ժամանակ չունենք, խնդրում եմ ես եմ գործիքերիս հարցում ենք, մենք երբ ուրախադասյան հա պատասխանենք, դուք ասացիք, որ դուք եք կազմակերպել հա Մղարաբաղի երկրորդ նախագահը, չէ՞, այսինքն այսը 97-ից 99-ը ես եմ ներկայացուցել, որ եւ ագուստ նախարարի այ ինչու՞ է դա, ինչ կար ազմասների իբրև հաղթանակ եւ մեկ եւ երկու դերասենյակի եւ նոր հիմնումն է, վերջին այս հաղորդակը, այ դերասենյակի նոր հիմնումն է, ես որ գնացել էի զրոյից է, միացել ամեր, երբ որ վերադառնում էի դերասենյակեր, որը ուներ հետ հաջողություն, հիմա շատ ավելի ճանաչված դերասենյակ, շատ ավելի կարին դերասենյակ, շատ ավելի շատ մարդիկ։ Իսկ մեսիջները ուղղվածնային ամերիկյան իշխանության հանրությանը։ Այն ժամանակ նոր շնորհակալություն էինք հայտնում բարեգործական ծրագրերի համար ամերիկյան խորհրդության ֆինանսավորման։ Այս անգամ ոչ միայն շնորհակալություն էին հայտնում, այլ նաև դա այդ մասին խոսում էին միգուցե ապագա զարգացումների ներդրումների իմաստով։ Այսօր մենք պետք է գիտակցենք, որ այս ճանապարհի ընթացքում զարգացումները, ես միայն շնորհակալ եմ բոլոր այն հաջորդ ներկայացուցիչներին, որոնք նպաստել են եզրի կայացմանը, գիտակցմանը, որտեղ երբ որ գնացել էին այնտեղ հարցը հետևաբար էր, գրասենյակ ընդամենը հասարակական ներկայացության նման էր։ Ես հասցրել եմ միջև իրեն գրանցմանը ապակին ագենտի վարկավիճակով իրավաբանը, հանգիստ ու մեն գրասենյակ իրավաբանական գրասենյակը, որովե մեկը չի կարող ասել, այստեղ այսպիսի գրասենյակ չունենք նամ իր տեղը։ Պարոն Բոգդանյան, ես հիշում եմ, երբ որ մենք ազգային ժողովում քննարկում էինք Հայաստանի խաղաղապահ կոնտինգենտի ընդլայնման և թվաքանակի մեծացման, և այնտեղ կար այդ տեսակի միջազգային ընկալում, որտեղ երբ որ որևէ մի պետություն ունենում է ինչ-որ չափով ավելի մեծ քանակի, նաև որևէ մեկ ներկայացուցիչ ռազմական ոստիկանությունից գոյացած այնտեղ, որ եթե կա ինչ-որ հանցանք կամ որևէ պրոբլեմ, հենց քո նաև մարդը իր օրենքներով կարողանա անել։ Եթե այդ տեսակի պայմանագրային դաշտի մեջ ա, որտեղ ստեղ կա ռազմապազը, գիտենք, որ ընդեղ ինչ-որ մի քանի անգամ եղել են հանցագործություններ, փախել են, եկել են զենքակորել, իրար չգիտեն, կրակել են, եկել են նույնիսկ հայկական ընտանիք են հարկերը, դրա համար միջազգային բաներում ընդունված է, որ նվազն շուտ ներկայացություն լինի, որը կզբաղվի ներքին այդ խնդիրները։ Եթե սա է դուք իր իմաստը բանալությունների, ես դրա միշտ խնդրեմ չեմ տեսնում, բայց եթե այլ խնդիրը, որ բացի ամեն ինչից մի հատ նոր զորամաս են հիմնելու ռազմական ոստիկանության ռուսական շուտ բաներ անհասկանալի, եթե արդեն հարցերը այլ են լինելու։ Հիմա ես ինչքան հիշում եմ, երբ որ այդ նյութը եղել էր, Արծունն Հովանեսյան ասել է, որ դեռ այնպես խնդիր չկա, բանակցային գործընթացը։ Ես չգիտեմ ավարտը որն անելու, այն որ իրենք ավարտեն ու կներկայացնեն, եթե լինելու են առաջ մոտեցումը, որ ինչ Հայաստան ունեն եւ Ավանստանի համար եւ Կոսովոյի համար եւ Լիբանանում պետք է իր ռազմական ոստիկաններից նաեւ խաղապահում ներկայացուցիչ ունենա մեր տղաների համար, եթե դա մեր համար նորմալ է, ինչ պետք է լինի այնտեղի մա, եթե յանսվանք, բայց եթե դա այլ մոտեցման խնդիր է, այդեղ հարցել են ավելի հիմա, թե ուզում ասենք ինձ կբացատրեք, թե ինչ պետք է մեր նոր զորամաս ձևավորվի ռուսական ռազմական ոստիկաններին, խնդիրը բացատրեք, կարող ամ հատ խնդիրը ներկայացնել, որտեղ բոլորս ասեն, ո՞ այս ինչն է, որ կարեն, բայց շուտ ասեք, քիչ էս կան ուշացնում, միջև այդ բաները չեն ներկայացրել, հիմա օդում ինչ-որ բաների մասին գնահատական տալու մոտեցումը ավելի շատ ես կբաժանա այսպես բանից,
մենք գիտենք միջազգային պրակտիկան ու փորձը, եւ մենք գիտենք շատ ժամանակ մեր բացասական գործերի սկզբունքները։ Մեր սիտելի բանը խնդրում եմ բացատրեք, երբ որ բանակցեք ավարտել, ի՞նչ ալիներ։ Նորից դրան էլի արձագանքներ։ Ճիշտ ձևով կլինի տալիս քուակ, այնպես մի հատ լուրից ամեն ձև կարելի է մեկնաբանել հիմա։ Դա համար եկեք միգուցե քաղաքական գործունեության համար եթաքի կլինի։ Արդեն դեր փոքր է, դա ճիշտ մի չի ասել, չի գիտեմ, նա շատ է այս հատը։ Ինչ է